Իմ եւ կնոջս Սիրարփի մոտ գաղափար առաջացավ ուսումնասիրել, թե ինչ ասել է հայկական ավանդական 7 օր 7 գիշեր տևող հարսանիք։ Սկսեցինք ազգագրագետների հետ շփվել, որպեսզի ամբողջությամբ ճիշտ բովանդակությամբ ծեսը պահպանենք։ Մենք կարողացանք ավանդական հարսանիք կազմակերպող առաջին եւ ընդգրկուն ծառայություն մատուցող կազմակերպությունը դառնալ։ Մեր հիմնական զույգերը, որոնք ուզում են ունենալ ավանդական հարսանիք, Սփյուռքից են։ Մենք թիրախել ենք հարսանիքների միջոցով միջազգայնացնել հայկական մշակույթը, հասցնել աշխարհի ամեն ծայր։ Եվ դա արդեն ստացվում է։ Ավանդական հարսանիքով ամուսնանալը ոչ միայն ուղղակի ժամանցի այլընտրանքային ապահովման ձև է, այլ մարդիկ առնչվում են իրենց մշակույթին, դառնում են այդ մշակույթի փոխանցողները։ Եղել են դժվարություններ, բայց երբ դու տեսնում ես 100-150 հոգի ազգային հագուստով ընկղմված ծեսի մեջ, երջանկությունը, որ զույգը իր երազանքը դարձրեց իրականություն, նման հարսանիք ունենալու, արդեն առ ոչինչ է դժվարությունը, նորից թև է տալիս, որ գնանք առաջ։ Հայ ձեռնարկատիրոջ կերպարը ես պատկերացնում եմ ավանդապահ եւ ժամանակին համահունչ քայլով։